մոտ տպավորություն կա, թե ավելի լավ էր սառուցը մնար փոս չեղներ, թե ավելի լավ է սառուցը չեղնի չսլանք, բայց փոսը մնա։ Այս հարցին գոնե միջանկյալ լուծում, պարզ որ եղանակային պայմանները թույլ չեն տալիս փոսային նորոգման աշխատանքներ ձեռնարկել եւ անել, բայց ժամանակավոր լուծում որպես այդպիսին, շիբին, խճային ինչ որ լուծումներ, որպեսզի փոսերը մի քիչ գոնե ժամանակավոր ծածկենք։ Թե չէ քաղաքում արդեն անեկդոտներ են պտտվում, եթե մարդուն զանգում ես անհասանելի է, պարզվում է ուղղակի փոսի մեջ է։ Խնդրեմ այդ հարցով ուշադիր լինել, խնդրեմ սա բնակիչների կողմից եմ այս հորդոր խնդրանքը փոխանցում ձեզ, քայլեր ձեռնարկել, որպեսզի այդ փոսերը փոքր ինչ գոնե փակենք։ Պատասխանեմ ձեր հարցին, չափազանց սրած է ձեր ասածը, շատ չափազանց սրած է։ Այն ինչ որ կատարվել է անցած 6 ամիսների ընթացքում փոսանորոգման տեսակետով ահռելի աշխատանք է կատարվել, այս տարի դեռ չի սկսվել շինարարական փուլը։ Միանշանակ կողմ եմ նաև այն ձեր մտքին, որը արդեն հանձնարարականը տրված է մի քանի օր առաջ, եթե չեմ սխալվում, կոմունալ բաժնի պետը կարող է հաստատել, որ կատարվում է խճապատման աշխատանքներ որոշակի փոսային հատվածներում։ Հենց սկսվեց, մեկնարկվեց աշխատանքների, փոսանորոգման աշխատանքները, անպայման այդ մյուս փոսերն էլ ընդգրկվելու են եւ կատարվելու է այդ աշխատանքները։ Ես ձեզ դա հավաստիացնում եմ։ Ուրիշ հարցեր ասեք։ Հարցս ուղղում եմ ձեզ, պարոն Հարությունյան, մենք դեռ 2025 թվականին 4 միլիոն դրամի գումար հատկացրեցինք, որպեսզի Աղբադաշտի համար ձեռք բերվեր տրակտոր, ու մինչև հիմա մենք չունենք պայմանագիր եւ մի տեսակ հարցական է, թե դա չխնդրում եմ պատասխանել, ինչ գործընթաց ստացավ ու ինչ ելքեր ունեցանք մենք վերջում։ Ես անձամբ գրություն եմ գրել, գրության պատասխանը մինչև հիմա չեմ ստացել։ Ես ինչքան գիտեմ, այդ թղթային ինչ որ խնդիրներ կա, ձեռք են բերվել, փաստաթղթային խնդիրների հետ է կապված։ Թե չէ մեքենան արդեն ասա։ Թղթաբանության հետ է կապված։ Դե հաջորդ ավագանու նիստին ներկայացրել ենք։ Ուրեմն ամբողջ խնդիրը գիտեք որն է, մենք ձեռք բերեցինք, գումարը տրամադրեցինք 4 միլիոն դրամը, տրամադրեցինք, որպեսզի աշխատանքները կատարվին, բայց հենց այս պահի դրությամբ այդ տրակտոր փչացավ ու չի աշխատում։ Եթե այդպես էր, մենք այդ 4 միլիոնը ինչի ծախսեցինք։ Աշխատում է, անձամբ գնալու եմ այցելության։ Всё։ Կարող է դուիճում հայտարարել։ Ոչ, արեք եղավ կգնանք, միասին կգնանք, պարոն Արեգ։ Խնդիր չկա, այստեղ էլ բազմից է եղել այդ աղբադաշտը։ Տարբերություն մնացած։ Աղբադաշտի խնդրի, պարոն Առաքելյան, Այդ արդեն խնդիր է իրոքից, բայց այս պահին չկա, չէ՞։ Կա։ Այս պահին Այո, այո։ Վառվում է աղբադաշտը, Արտաշ։ Աղբադաշտը վառվում է այս պահին, ծով կա։ Այո, վառվում է։ Ես առավոտ եմ տեսել։ Առավոտյան, չես կարող արթնանում ես, չես կարող լամպ հասկալ, պարոն Առաքելյան, որ բարձրաձայնում են, ուրեմն կա։ Խնդիրը կա, իսկապես կա, ամենօրյա ռեժիմով։ Այլ ելույթներ ունենք, հարց, ասեք։ Պարոն Առաքելյան, այս երեք Եթե օրակարգին կվերաբերվի, Ուղիղ օրակարգին վերաբերվող հարց է, ինչ միջոցներով է գնվել երեք ինքնաթափ բեռնատար մեքենան, որ իմի նվեր անհատույց օգտագործման իրավունքով տրամադրում ենք մեր կոմունալ ծառայությանը։ Սուբվենցիոն ծրագրերով։ Էն մյուս երեքն էլ չեն բերել, որոնք ավելի անհրաժեշտ էին, քան այս բեռնատարները։ Բայց մենք բանակցություն, չգիտեմ, ներկրողը, Ներկրողի հետ է խնդիրը։ Հա, հա, դե չէ, մեզ այդ խնդիր չկա։ Մենք մեր պարտականությունները շատ լավ կատարում ենք։ Շնորհակալ։ Այլ հարցեր, ելույթներ կան, չկան քվեարկության։ Ով է կողմ, դեմ, ձեռնպահ, խնդրում եմ այլավ։ Կոմունիստական կուսակցություն 6 կողմ։ 5 կողմ, մեր քաղաքը բաժին։ Իմ հզոր համայնք 3 կողմ։ Մայր Հայաստան 2 կողմ։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցություն 3 կողմ։ 29 կողմ որոշում ընդունել։